Սելայնակիցներ, բյուջեն բավականին նախ երկար քննարկվել է, բազմաթիվ հարցեր ենք ներկայացել, մտահոգություններ, հարցերին չեմ պատասխանել մտահոգությունները, չեմ փարատել, փոխարենը պնդում են, որ մեր հասարակությունը զգում է ամենօրյա բարեկեցության շոշափելի իրականությունը։ Փորձեցինք հասկանալ լավ այդ բարեկեցությունը ինչպես է գնահատվում։ Կառավարությունը պարբերաբար նշում է միջին աշխատավարձի ցուցանիշ։ Խոսել եմ, ասում եմ եւ ելի եմ ասում։ Միջին աշխատավարձը ուղերձ է հղում, թե կարծես թե 50%-ը ստանում են մի քիչ ավել, 50%-ը պակաս, բայց մեր մոտ բնակչության 3/4-ը 75%-ը ստանում է միջինից շատ ավելի ցածր աշխատավարձ։ Բնակչության մեծամասնության աշխատավարձը 100,000-ից 200,000 դրամի շրջանակներում է։ Մեծամասնությունը այդ դրական արդյունքը, որի մասին խոսեց պարոն նախարարը, չի զգում։ Բարեկեցության շոշափելի իրականությունը չեն զգում նաև մեր անհուսալի վարկառուները։ 330,000 մարդ ունի անհուսալի վարկ, սպառողական վարկ, իդեպ նրանց մեծամասնությունը, բացարձակ մեծամասնությունը։ Մինչև 150,000 դրամի վարկեր են, այսինքն մինչև 250 ներողություն եմ խնդրում, այսինքն մարդկանց մեծամասնությունը չի կարողանում վճարի 200,000 դրամի կարգի վարկը, բանկերից է փախնում, ոստիկաններից է փախնում, ԴՀԿ-ից է փախնում, բայց չի կարողանում վճարի եւ ծանոթ մեկին էլ չունի, որ դիմի այդ 200,000-ը տա բրծնի։ Կառավարությունը իհարկե դա փորձում է շտկել, բայց չի խոստովանում, որ այդ անհուսալի վարկերի դեմ պայքարի իրենց ծրագիրը ձախողվել է։ Մեկ 300,000-ից, 330,000-ից ավել շահառուներից 5-6,000 հոգի մարդն է ընդհանրապես դիմել։ Լավ, ես ասենք թե Եվրանեստի նիստին էի, դրա համար չէի մասնակցել հանձնաժողովի այդ նիստին, բայց նախարարը ինչ չի մասնակցում, հետաքրքիր է։ Մյուս հարցը, որը ես տվել էի, մեծարգո Տիկնայք եւ պարոնեք սելիայնակիցներ, վերաբերվում էր արտաքին ներողություն, պետական պարտքին։ Պետական պարտք, որը 6 տրիլիոնից ավել է։ Պետական պարտք, որը 17-18 միլիարդ դոլարի կարգի է։ Փորձել եմ հասկանալ, տնտեսական աճը ինչքանով է պայմանավորված այդ արտաքին պարտքով։ Կարծես թե տրամաբանական հարց է։ Տրամաբանական հարց է, վերջ-վերջում պարտք ես վերցնում, ինչ-որ բարեկեցություն ես ապահովում, պարտք չվերցնես, ինչքան կլինի քո բարեկեցությունը։ 26 թվականին ամեն աշխատած 3 դրամից մի դրամը այս իշխանությունները դուրս են տալու, պարտք են տալու։ Մի մասը մայրգումարի սպասարկում, մի մասը տոկոսի, 600-ից մի քիչ ավել մայրգումար, 400-ից մի քիչ ավել տոկոս։ Հիմա պատկերացրեք ընտանեկան բյուջե, որտեղ մարդն աշխատում է կամ մամուսին եւ կինը աշխատում են միասին 300,000 դրամ, ամսվա վերջին 100,000-ը պարտք են փակում։ Լավ, բա բնական հարց չի առաջանում, եթե այդ պարտքը չվերցնեի եւ չփակեի։ Իմ փողը 200,000-ից ավել կլիներ, թե ավել չէր լինի։ Կարծում եմ բնական տրամաբանական հարց է։ Մեր բյուջեն այդ փողը, որ դուրս է տալիս, առանց պարտքի, եթե գնային, կամ պարտքի տոկոսը ինչ-որ տրամաբանության մեջ պահեինք, ինչքան կլիներ, հնան ինչքան կլիներ։ Ես այդ հարցը տվեցի, պատասխաններ դե հո դոկտոր, պրոֆեսոր կամ դոկտոր չէինք վարձի այդ հարցը լուծելու համար։ Դոկտոր մի վարձեք, բայց ես ֆրանսիային հատկացված ժամանակում մի խնդիր կարդամ, որը հանձնարարում եմ իմ առաջի կուրսի ուսանողներին։
մագիստրատուրայի։ Դուք ունեք անշարժ գույք առանձնատուն, որի շուկայական արժեքը 250,000 է։ Առանձնատունը դուք անշարժ գույքի գործակալի եք վարձակալության տալիս, ով դերթին Airbnb-ի միջոցով վարձակալության է տալիս Հայաստան այցելողներին։ Անկախ նրանից, թե գործակալը որքան գումար է աշխատում, տարեկան նա ձեզ վճարում է $30,000։ Գործակալը ձեզ խորհուրդ է տալիս առանձնատան բակում լողավազան եւ շոգեբաղնի կառուցել, ասելով, որ բայլաված տան տարեկան վարձակալության համար առաջիկա 10 տարիներին նա ձեզ պատրաստ է վճարել 36,000։ Ձեր աշխատներով լողավազանի եւ շոգեբաղնիքի կառուցումը կարժենա 12,000։ Իմաստունի համաձայնվել գործակալի առաջարկի հետ։ Սա խնդիր է, որը ես հանձնարարում եմ, կրկնում եմ, մագիստրատուրայի առաջի կուրսի ուսանողներին։ 10-ից 9 լուծում է։ Այն մեկը, որը չի լուծում, ոչ թե խելքը չի կտրում, այլ որովհետև անգյալա ծուլանում է, չի ասում։ Այս խնդիրը կառավարությունը չի լուծում, չի պատասխանում մեզ։ Այդ հավելյալ պարտքը, որը վերցրել ենք, մեզ ինչ հավելյալ բարեկեցություն է ապահովել, զտեք, ներկայացրեք, որ հասկանանք, իմաստունի դակ մտնել, թե չէ։ Չնայած պարտքի հարցը երևի օրակարգային չի այլևս, որովհետև Նիկոլ Փաշինյանն ասեց զենք են կառել, ես ուղղակի ուզում եմ հասկանամ, թե նախարարները, փոխնախարարները, որոնք գալիս եւ ներկայացնում էին վարկային հայտեր, ինչ երեսով էին գալիս, կանգնում այստեղ եւ ասում վարկ ենք վերցնում, որ ճանապարհ կառուցենք, դպրոց կառուցենք, ֆինանսական շուկաները բարելավենք։ Դա ձեր մեջ խնդրում եմ քննարկեք, վերջը, ինչի համար է այդ վարկը վերցվել։ Առողջություն։ Մյուս խնդիրը, սիրելի հայրենակիցներ, մեր տնտեսական աճն է, մեր տնտեսությունը։ Ուրեմն մեր տնտեսությունը մի շղթա է տնտեսական գործունեությունների, որոնք ապահովում են ճակերտավոր աճը։ Շինարարություն, անշարժ գույքի հետ գործարքներ, ֆինանսական շուկաներ։ Ֆինանսական ծառայությունների զգալի մասը սպառողական վարկերից հետո հիպոթեկն է, այսինքն մարդիկ հիպոթեք են վերցնում, տուն են առնում, դա բերում է շինարարության աճի եւ այսինքն պահանջարկը բերում է շինարարության աճի, նաեւ անշարժ գույքի գործարքներ։ Եթե այդ շղթայի մի օղակ կտրվի, մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ, սիստեմիկ ռիսկ են ներմուծել։ Կադաստրի կոմիտեն ի պատիվ իրեն շատ լավ վերլուծություններ է տալիս անշարժ գույքի շուկայի։ Մի հատ նայեք, տենդենսը նայեք եւ վաղ արձագանքման նշանները կտեսնեք։ Մյուս հարցը, սիրելի հայրենակիցներ, ամենամեծ ճյուղը իհարկե առևտուրն է, այսինքն բարձր տնտեսական, բարձր տեխնոլոգիաներ, բարձր առաջավոր նորարարական տնտեսություն խոստացող կառավարությունը հույսը դրել է առևտրի վրա, դզող փչողների վրա։ Բայց հիմա այս տարի մի քիչ ուրիշ բան են ասում են արդյունաբերությունը առաջանցիկ աճ կունենա։ Պատահական չէ, պարոն Հովհաննիսյան, որ ես ասեցի, ասեք որն է այն ճյուղը եւ որն է այն ընկերությունը։ Այս իշխանությունները, որի արմատների մի ճյուղն էլ գալիս է բնապահպանական շարժումից, տնտեսական աճի, գոնե արդյունաբերության մասով, հույսը դրել է ամուլսարի վրա։ Ֆլեշ մոբեր են անում, ռեսպիրատորներ, հակագազեր, չեմ զարմանա, որ քիմիական պաշտպանության արտահայտությամբ մի օր հայտնվեն հասարակության մեջ, բայց այս իշխանությունները ամեն ինչ ձախողելուց հետո հույսը դնում է բացառապես կամ լավ հիմնականում հանքարդյունաբերության վրա։ Այնպես որ սիրելի հայրենակիցներ, մի հավատացեք իրենց այս կոչերին, գոչուններին, թե օդը կեղտոտ է, մի բան պետք է անենք, օդը կեղտոտ է, որովհետև դուք եք կեղտոտել։ Այդ անսանտ շինարարական աճը, որը դոպինգի էֆեկտ է ունեցել տնտեսական, խնդրում եմ ասեք, չխանգարեն կամ ավելացրեք։ Ձեր տնտեսական գործունեության արդյունքում է կեղտոտվել։ Ձեր տնտեսական գործունեության, տնտեսական քաղաքականության արդյունքում է կեղտոտվել, որովհետև այն անսանտ շինարարությունը,
որը դոպինգի էֆեկտ է ունեցել կարճաժամկետ, բերել է այս իրավիճակին, որ խցանումները ժամեր են տևում։ Ավարտեք։ Այնպես որ այս կամպանիան, որ սկսել են քարոզչական, սպասեք ինչ որ թանկացումների եւ հերթական սահմանափակումների։